Առաջ զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկի եմետրում, ձեզ հետ է մեր Սպորտ Մուրազին։ Այսօր կխոսենք Նիկոլ Փաշինյանի հոգեխանգարմունք հիշեցնող ելույթի մասին, որը հնչեց ազգային ժողովում։ Ելույթ էլ չի կարելի ասել, ավելի շուտ իր վախերը և բարկությունը ցուցադրելու այսպես միջոց էր։ Ուրեմն ազգային ժողովում անդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Հրիպսիմե Ստամբուլյանը հարցնում է Նիկոլ Փաշինյանին, արդյոք այս աշխարհակաղակական ստեղծված իրավիճակում Ուկրաինայի և Ռուսաստանի Դաշնության միջև առաջացած հակամարտության պայմաններում և հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արցախի տարածքների 75%-ը հանձնված են և դրանց հետ միասին նաև Հայաստան ներգրվող ցորենի հիմնական պաշարների դաշտավայրերը, որտեղ այդ ցորենը աճեցվում էր Արցախում, ինչու է հիշել պատգամավորը սրա մասին, որովհետև աշխարհում ցորենի հիմնական այսպես արտահանողներից են Ուկրաինան և Ռուսաստանի Դաշնությունը, մեր երկիրը այս երկրներից է գալիս, հիմնականում Ռուսաստանի Դաշնությունից, և եթե պատերազմական իրավիճակով բարդություններ առաջանան, ապա բարդություններ կլինեն մեր երկրի հետ կապված նաև, և հաշվի առնելով Արցախի կորցված տարածքները, Հայաստանը ավելի ծանր վիճակում կհայտնվի։ Հիմա պատգամավորի այս հարցին փոխանակ Նիկոլ Փաշինյանը տա ադեկվատ պատասխան, հնչեցնի թվեր, թե ինչ հաշվարկներ են արվել, որտեղից են բերելու ցորեն, որ երկրներից, ինչ պայմանավորվածություններ կան, ինչ ծավալներ հնարավոր է բերել, ինչ ժամանակներում, փոխանակ այդ պատասխանին հոգեխանգարմունք հիշեցնող ելույթ է ունենում, դավաճանները հրճակում անդիմադիր խմբակցությունների ղեկավարներին, նախկին նախագաներին, և հայտարարում է, որ իրեն դավաճան ասողի վրա ինքը մատ թափ կտա և ուրիշ բան էլ թափ կտա։ Դե իհարկե պարզ է, Փաշինյանը հետո, երբ որ գա ադեկվատության դաշտ, երբ որ այդ հոգեկան վիճակը հանդարտվի, մի սուտ կմտածի սրա մասին, ինչպես նախորդ անգամ, երբ ընտրություններից առաջ հայտարարում էր, որ ընդդիմադիրներին ինքը պատրաստում է շինել, հետո ասաց, որ շինել, իր թիմակիցները ասաց, որ շինել շինարարության մասին է, ինքը նկատի ունեցել, հետո ընդդիմադիրները ասացին, դե որ այդպես է, մենք բոլորովս Փաշինյանին շինենք, այսպեսի մի պատմություն առաջացավ, ընդդիմությունն էլ ասում էր, որ շինարարության հետ շինարարություն նկատի ունի և ուզում էին այդպես բոլորով շինել Փաշինյանին։ Եվ այս անգամ էլ մի բան կմտածեն, բայց պարզ է, չէ, բոլորս գիտենք ենթատեքստում ինքը ինչ նկատի ուներ, այդ հայհոյանքը ինչու հնչեցրեց։ Եվ այս մարդը վարչապետի պաշտոնը զբաղեցնելով հանդերձ ազգային ժողովի ամբիոնից հայհոյանք է հնչեցնում, ժողովրդի հետ հանդիպելիս հայհոյանք է հնչեցնում, ու հետո դժգոհում է, որ Facebook-ում կամ հրապարակային այլ հարթակներում իրեն հայհոյում են։ Եվ ոչ միայն դժգոհում է, այլևս քրեական պատասխանատվության է ենթարկում այդ մարդկանց իր ենթակա ոստիկանության, դատախազության, դատարանների միջոցով։ Իհարկե անիմաստ է խոսել սրա մասին, երկար քննարկել, թե Փաշինյանը արժանի է հայհոյանքի, հողատու է, հողատու չէ, փորձել արդարացումներ գտնել իր խոսքերում, չնայած դրանք չկան, բայց եկեք հասկանանք, մարդը ինչու է այսքան վատ զգում։ Իվերջո եկեք հասկանանք, Փաշինյանը հողատու է, թե հողատու չէ, որովհետև ինչ է նշանակում հողատու։ Մարդ, որը հողեր է տվել, իսկ երբ որ ինքը դավաճան կամ հողատու է հրճակում նախկին նախագաներին, թեկուզ և վերցնենք երեք նախագաներին, որպեսզի այդպես ողնապահություն չլինի, որովհետև Տեր-Պետրոսյանի մասին էլ ժամանակին հայտարարություններ են ճեցրել, այդ նախագաներից որևէ մեկը հող չի հանձնել։ Դե Փաշինյանը ասում է, դե դուք բանակցել եք 20 տարի, 30 տարի, ես չգիտեմ, ինչ է բանակցվել, ինչու է բանակցվել, հա, բայց փաստը մնում է փաստ, որ այդ մարդիկ հողեր չեն հանձնել։ Հայաստանի ղեկավարներից միայն Նիկոլ Փաշինյանն է, որ հողեր է հանձնել,
Եվ դրա մասին կան փաստական տվյալներ, ամենաակտարու փաստը իհարկե նոյեմբերի 9-ի հայտարարությունն է Երակոմ, եւ պետք է հիշեցնենք, որ Արցախի տարածքների 75%-ը, որոնք հանձնվել են, դրանց մեծ մասը հանձնվել են առանց պատեր, այսինքն առանց պատերազմի, մենք չենք կորցրել այդ տարածքները, Փաշինյանը ստորագրել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ հանձնել է։ Լավ, Փաշինյանը կարող է ասել, որ դե տարածքների մասին բանակցություններ էին գնում, որ պետք է վերադարձվեն Ադրբեջանին, բայց դրանց մեջ չէին մտնում Շուշին ու Հադրութը։ Դավ դրանք գոնե հանձնել ես դու, բայց խոսենք ընդհանուր, եկեք տեսնենք ինչ տարածքներ է հանձնել Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշվում է. Աղդամի շրջանը վերադարձվում է Ադրբեջանի Հանրապետությանը մինչև 2020 թվականի նոյեմբերի 20-ը։ Երկրորդ կետով, սա հաջորդը, 6-րդ կետով նշվում է. Հայաստանի Հանրապետությունն Ադրբեջանի Հանրապետությանը վերադարձնում է Քելբաջարի շրջանը մինչև 2020 թվականի նոյեմբերի 15-ը, իսկ Լաչինի շրջանը մինչև 2020 թվականի դեկտեմբերի 1-ը։ Սա նոյեմբերի 9-ի հայտարարությունն էր, որտեղ դրված է Փաշինյանի ստորագրությունը, և որը կատարվել է Փաշինյանի կառավարության կողմից։ Փաշինյանը հողատու է, որովհետև ինքը հողեր է հանձնել։ Ընդ որում, հանձնել է հողեր, ոսկե Արցախի Հանրապետության հողերի մասին է, որի հանձնման, չհանձնման հետ կապված ինքը սահմանադրական որևէ իրավունք եւ լիազորություն չի ունեցել։ Եվ ըստ էության խախտվել է Արցախի Հանրապետության սահմանադրությունը։ Հիմա այս շրջանները հանձնողները, հանձնողը հողատու է թե ոչ։ Կամ եթե այս շրջանները հանձնողը հողատու չէ, ապա ինչ է նշանակում հողատու։ Հարցեր են, չէ, որոնց պատասխանները բոլորդ գիտեք։ Լավ, հիմա բակ ասեք, դե Արցախի հետ կապված պատերազմ էր, պարտվեցինք, չկարողացանք, հա, Փաշինյանը ստիպված էր, ի վերջո 20 տարի բանակցում էին, եկեք նայել մի կողմ թողնենք։ Հայաստանի Հանրապետության տարածքների մասին։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից 41 քառակուսի կիլոմետր առնվազն իշխանությունները ընդունել են, որ Ադրբեջանը իր վերահսկողության տակ է պահում։ Հիմա սա հող հանձնել է թե ոչ։ Բացի սրանից, եկեք խոսենք Սյունիքի անվտանգության մասին։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նշված էր, որ զորքերը կանգնում են այնտեղ, որտեղ գտնվում են պատերազմի ավարտին։ Պատերազմի ավարտին Հայաստանի զորքերը, հայկական զորքերը Սյունիքի սահմանից մի քանի տասնյակ կիլոմետր Արցախի տարածքի ներսում էին գտնվում, և հայտարարության մեջ այդ տարածքների հանձնման մասին որևէ կետ չկար գրված, այսինքն այդ տարածքները Հայաստանը կարող էր պահել իրեն։ Բայց Փաշինյանը այդ փաստաթղթից դուրս, եթե ասում են այդ փաստաթուղթը ստիպված էինք, դե Երրակողմ էր, միջազգային փաստաթուղթեր չէինք կարող չիրականացնել, Սյունիքի սահմանից մի քանի տասնյակ կիլոմետր հեռու կանգնած այդ զորքերը կարող էին հետ չքաշվել, որովհետև այդ հայտարարության մեջ որևէ պարտավորություն այդ մասով դրված չէր։ Բայց Փաշինյանը հետ քաշեց այդ զորքերը, հանձնեց այդ հողերը և ընդունեց, որ ինքն է զորքերը հետ քաշելու հրամանը տվել։ Փաշինյանի այս խոստովանությունից հետո քննարկման թեմա չէ, թե ով է զորքերը հետ քաշել, ով է այդ տարածքերը հանձնել, մինչև այդ քննարկում էր Վաղարշակ Հարությունյանն է հետ քաշել, գլխավոր շտաբպետն է հետ քաշել, Փաշինյան ասեց, որ զորքերը հետ է քաշել ինքը։ Որոշումը կայացվել է հասցեագրելու համար ձեր հիմա հնչեցվող քննադատությունները, կայացվել է պատերազմից խուսափելու համար, որովհետև իմ համոզմունքը այն էր, որ եթե այդ որոշումը չկայացվեր, այնտեղ ռազմական գործողություններ էին սկսելու, և իրոք Սյունիքում մենք ունենալու ենք խնդիրներ։ Ես ձեզ 100 անգամ և ասել եմ, ինչի մենք ընդեղ էինք կանգնած։ Մենք դրանից տասնյակ կիլոմետրներ առաջ էինք կանգնած, մենք եկել հասել ենք ցավոք սրտի այդտեղ։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ այն մարդու անուն ազգանունով հրաման է տվել հետ քաշվելու, Վաղարշակ
Հարությունյանը։ Ոչ, ես եմ տվել հրաման հետ քաշվելու։ Վաղարշակ Հարությունյանը իրականացրել այդ հրաման։ Հիմա այս զորքեր հետ քաշող առաջնորդը, երկրի ղեկավարը, եթե անգամ ինքը Փաշինյանը չի, հողատու է թե հողատու չէ։ Պարզ հարց է, չէ՞, ու պարզ պատասխան ունի։ Եվ հիմա, երբ որ Փաշինյանը քաղաքական քննարկումների մակարդակ իջեցրել է այսքան ցածր, որ արդեն ազգային ժողովի ամբիոնից ինքն է հայերան քնչեցնում, ինչ ակնկալիք ունի ինքը քաղաքական պրոցեսների այլ մասնակիցներից, որ իր հետ հարգանքով են խոսելու։ Նախ պատերազմը և պատերազմի աղետալի հետևանքները արդեն իսկ շատ կոնկրետ պատճառ են իր հետ երբևէ հարգանքով չխոսելու մասին։ Բայց այս միջադեպը և ընտրությունների քարոզարշավի ընթացքում եղած միջադեպը ցույց է տալիս, չէ՞, որ այս մարդը քաղաքակիրթ հարաբերությունների կողմնակից չէ, քաղաքակիրթ հարաբերությունների դեմ է, և ինքը, երբ ազգային ժողովի ամբիոնից, վարչապետի պաշտոնից կարողանում է հայոյան քնչեցնել, ապա իրեն էլ կարող են հայոյել։ Ընդդիմադիրները, քաղաքացիները, մարդիկ, որոնք տունն են կորցրել, մարդիկ, որոնք զավակ են կորցրել, եղբայր են կորցրել, մարդիկ, որոնք հայրենիք են կորցրել։ Էդ ինչի ինքը մի հողատու ասելուց կարողանում է այդքան վիրավորված իրեն զգալ։ Մարդիկ տուն, տեղ, ազգակից, բարեկամ, ընտանիքի անդամ հայրենիք կորցնելուց չեն վիրավորվել, որ կարողանան բարգանալ այս իշխանությունների վրա։ Իհարկե կարող են և անում են, բայց դուք ձեզ դրել եք արտոնյալ կարգավիճակում, դուք կարող եք հայոյել և քրեական պատասխանատվության չի ենթարկվել։ Այդ ձեզ ձեր արածների համար չեն կարողանում մարդիկ հայոյել, կամ առնվազն հաճախ հրապարակային խուսափում են հայոյել, որովհետև տեսնում եմ, որ դուք տուգանում եք մարդկանց, քրեական պատասխանատվության եք ենթարկում մարդկանց այն ճշմարտության համար, ինչ այդ մարդիկ հնչեցնում են ձեր և ձեր թիմի հասցեին։ Եվ հիմա այս մակարդակի քննարկումներից հետո կարելի է ընդհանրապես ակնկալել որևէ դրական աշխատանք այս ազգային ժողովից։ Եվ հետո ով է գործադիրի ղեկավարը, որ ազգային ժողովում թելադրի, որ այս կամ այն պատգամավորները դուրս կան դահլիճից։ Տեսնում եք, որ իշխանության թևերի բաժանում չկա, որ այս մարդը թքած ունի ընդհանրապես իշխանական թևերի բաժանման այդ սկզբունքի վրա, և իրեն է այս երկրի տեր ու տիրական է զգում փոքրիկ դիկտատոր, որովհետև ընդհանրապես դիկտատոր, մեծ դիկտատոր լինելու համար էլ շնորք է պետք, և սա ուղղակի խայտառակություն է։ Փաշինյանը աշխարհի առաջ խայտառակում է ամբողջ Հայաստանին։ Պատկերացնում եք, ինչ է մտածում աշխարհը, երբ տեսնում է, որ երկրի ղեկավարը ազգային ժողովի ամբիոնից հայում է իր ընդդիմախոսներին։ Փաշինյան ուղղակի խայտառակեց Հայաստանը, ամոթով թողեց Հայաստանը։ Բայց սա միայն Փաշինյանի խնդիրը չէ, սա խնդիրն է նաև իր ընդդիմադիր խմբակցությունների, որոնք մասնակցում են ազգային ժողովի աշխատանքներին։ Ես կարծում եմ, այս միջադեպից հետո շատերն են կարծում, տեսա Facebook-ում սոցիալական հարթակներում ակտիվ քննարկումներ, որ հատկապես այս միջադեպից հետո մարդիկ ուղղակի պետք է մտածեն, արժի Փաշինյանի հետ գտնվել մի տարածքում, թե ոչ։ Ես կարծում եմ, որ չարժի, շատերը կարծում են, որ չարժի։ Փաշինյանին պետք է ուղղակի անտեսել, չմասնակցել իր մասնակցության որևէ քննարկման, աշխատանքի։ Սա կարծում եմ, այս միջադեպը ևս մեկ անգամ պատճառ է ընդդիմության համար մտածելու, արդյոք արժե գտնվել մի տարածքում, որտեղ գտնվում է Փաշինյանը։ Դա ի վերջո ամոթ է, բացի նրանից, որ նաև վնասակար է Հայաստանի Հանրապետության համար։ Լավ մնացեք, կհանդիպենք։